Սերժանտ Արտուր Վաղինակի Սարհատյան ակտիվ մարտ է վարել գրոհող հակառակորդի դեմ, պատճառել թշնամուն մեծատիպ կորուստներ, կասեցրել գրոհող ուժերի ներթափանցումը, վիրավորվել է թշնամական հրետանու կրակից։ Շարքային Վրույր Աշոտի Ղազարյանը ցուցաբերել է անհատական խիզախություն, պատճառելով թշնամուն կենթանի ուժի կորուստներ, կազմակերպել է տարբեր ապահովման հարցեր, տարհանել վիրավոր ընկերներին։ Լեյտենանտ Հովանես Գագիկի Պետրոսյանը համառ մարտ է վարել թշնամու գրոհող ուժերի դեմ, հմտորեն ղեկավարել ենթականներին, ինչի շնորհիվ հակառակորդը կրել է կենթանի ուժի և զինտեխնիկայի կորուստներ։ Լեյտենանտ Արտավազդ Դանդրանիկի Ավետիսյանը կարևոր բարձունքներից մեկում ջախջախել է թշնամական ուժերին, հետ մղել նրանց հարձակումը, ապա տարհանել զոհերին ու վիրավորներին։ Կրտսեր սերժանտ Մարտիկ Արտակի Մուրադյանը աչքի ընկել հակառակորդի գրող ստորաբաժանումներն ու կրակային միջոցները ոչնչացնելու ժամանակ։ Ավակ լեյտենանտ Լևոն Միսակի Ավետիսյանը աչքի ընկել հարևան ստորաբաժանման հրամանատարական դիտակետում շրջափակման մեջ հայտնված զինծառայողներին փրկելիս, որը հնարավոր է դարձել թշնամական ուժերի դեմ անմիջական մարտ վարելու և նրանց մեծ կորուստներ պատճառելու շնորհիվ։ Կապիտան Գավրուշ Էրիկի Հարությունյանը թշնամու ձեռնարկած հարձակման ժամանակ հմտորեն ղեկավարել է ենթակա անձնակազմը, կատարել մարտական առաջադրանքն ու կորուստներ պատճառել հակառակորդին, վիրավորվել է թշնամու դիպուկահարի կրակոցից։ Պահեստազորի ավակ սերժանտ Արմեն Արարատի Պետրոսյանը մարտական հաշվարկի հետ միասին բարձր մակարդակով իրականացրել է առաջադրված մարտական խնդիրները։